Ջարնի Crystalline համով ջուր պատմական աղբյուրից։ Բայց մեկը չեն թողելու գնալ։ Մեր հարցերը ինչ որ մեկը կարող է պատասխան տալ։ Ինչ հարց։ Սանմանները բաց հիմա թե՞ չէ։ Սորի մանակ, ապրենք թե մեռնենք։ Չէ, կներեմ, կներեք, տենց։ Որովհետև հետա, ապրեն մեր ողկները։ Սահմանները բարձելու, փակելու առումը։ Ում ենք դիմելու։ Սահմանները Հայաստանը չի բացում եւ փակում, այլ սահմանները բացում են մյուս երկրները։ Եվ ես բայի դրությամբ Հայաստանը ունի իր համակարգ սահմանների, սահմանը փակելու այլ քաղաքացիների համար, այլ երկրներ իրենց, եթե մեր հարևան երկրները փակեն, եթե արտակարգ, իսկ հարևան երկիրը բացելա, Ռդան, Ռուսաստանը, իրականում բաց է, ներեցեք մեր ճանապարհը, որպեսզի մենք այդ երեխաներին դիտացեք, նախ լսեք մեր քաղաքացիների հնչանքով։ Ինչա լինելու մեր ուղղակի սահմանների հետ կապված։ Միջից է ստակավել։ Սահմանները Հայաստանի Հանրապետության, Հայաստանի քաղաքացիների համար ստակավել, ով սահմանի չունի, Ռուսաստան գնալու, ուղղակի գնումը աշխատելու համար։ Ինձ երեխաները, որոնք փոքր անչափահաս են։ Ռուսաստանի սահմանները հիմա Սահմանները բաց են, բաց են։ Թերիչներ կա չարթերային, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն թողում, եթե ասնավանի չունի։ Ասնավանի, այսինքն մայր, հայր, Ռուսաստանի քաղաքականությունն է։ Ոչ, դու կարող ես, չէ՞, գալ ինչ որ համաձայնության երկու շաբաթը, մի շաբաթը բացեք, մարդիկ ունի։ Ռուսաստանի քաղաքականությունը իմ հստակ տեղյակ չեմ, թե ինչպես է հիմա Ռուսաստանը։ Իսկ դու Հայաստանի քաղաքականությունը հստակ տեղյակ ես Հայաստանի Հիմա դուք ասում եք, որ դուք Լիվանան չեք եկել։ Ես
ուզում եք Լիբանանը։ Ես ուզում եմ աղջիկս տեսնել, աղջիկս Հայաստան փոխվա։ Եվ ի՞նչ դեպքում։ Հայաստանի քաղաք։ Չէ, Լիբանանցի է դա։ Լիբանանից։ Այո, որոնք փոքրիկ են։ Շատ լավ։ Հիմա ինքը եթե դուք իդե հայ եք, դուք Հայաստանի քաղաք եք։ Այո, շատ լավ։ Ինքը հնարավորություն ունի գալ Հայաստան, որտեղ դուք Հայաստանի քաղաք եք։ Եվ այդ ամենը շատ բարձ եղել է այս ամբողջ շրջանում։ Եթե ձեր աղջիկը դինի կեսպանություն, այս վերջի 3 օրվա ընթացքում 3 օթանավ է եկել Լիբանանից Հայաստան, ընդամենը 100 հոգի է եկել այդ օթանավով, մենք հնարավորությունը ստեղծել ենք դրա համար, մենք շարունակելու ենք այդ քաղաքականությունը, բայց ձեր աղջիկը շատ պարզ կարող է հիմա դիմել դեսպանություն, Հայաստանի դեսպանություն Լիբանանում, որտեղ ինքը Լիբանանի քաղաքացին է, ունենալով ձեզ որպես հավայրը, Հայաստանի քաղաքացին։ Պարոն նախարար, հասկանում եք, ներողություն եմ քնշում, ներողություն եմ քնշում, հետո նորի վրա գոռա։ Չէ, չեմ գոռա, ձեր հարցը այնպեսին է, որ արդյոք մենք պետք է ներգրավենք այլ երկրների հետ բանակցությունների մեջ, ներգրավենք, որպեսզի քաղաքացիներ կարողանան վերադառնալ, քանի որ նշվում է, որ երկար տարիներ այնտեղ են ապրում, ունեն անչափահաս երեխաներ, արդյոք հնարավոր չէ օգտագործելով նախարարությունը եւ Ռուսաստանի քաղաքացիության առնակին այդքանել, այդքանել գիտեք, յուրաքանչյուր քաղաք հաշվի առեք, որ դուք խոսում եք Հայաստանի մասին եւ ներկայ Ռուսաստանի Հայաստանի քաղաքացիները իրականացնում Ռուսաստանը եւ որոնք ունեն բարեկամներ, այո, այո, դիմակապ քաղաքացիների մասին է խոսքը, Հայաստանի քաղաքացիները, ասնեի տանիրը քաղաքացիները ինքը չեն տալիս, որ ես Հայաստանի քաղաքացի եմ, ինքը չեն տալիս, երեխաներս եմ Ռուսաստանի քաղաքացի, բոլորը մենք ենք իրականացնում, բոլորը մենք, 5000-ի մոտ մարդ Հայաստանից գնացել է։ Հիմա նենց է սիտուացիան, իրավիճակը նենց է ստացվում, որ մարտի 12-ից ես կոնկրետ ես գտնվում եմ, մենակ ես չեմ, նման շատ եմ։ Ես 16-ից ես եմ ստացվում, մարտի 17-ից մի շաբաթով եկել եմ Հայաստան, 4 տարեկան աղջիկ երեխա ունեմ, որ արդեն հիվանդացել է։ Հիմա նենց է ստացվում, չի նշանվում, մենք ստեղից ուզում ենք գնալ, մենք հայրենաս ենք, մեր հայրենիքը սիրում են, ես ինքս Կրասնասելսկից եմ, թուրքերի սահմանից, ընդեղ եմ ծնվել մեծացել, շատ հարազատ մարդիկ եմ կորցրել սահմանին, հարցը դրանում չի, Սմբատ Գաբրելյան էս վերջեր զոհվեց, իմ պատմության լուսուցչու երեխան է, իրանց տունն էլ գիտեմ, ամեն ինչը, հարցը հայրենասիրությանը չի վերաբերվում, հարցը վերաբերվում է այն մայրը, որոնք ես երեխաների մոտ են գնում, նենց է պատահել, որ մենք ընդեղ ենք ապրում, դա ինչի նշանակում, որ մենք հայրենասեր չենք, ուզում ենք գնանք, խնդրում ենք, աղաչում ենք, հասկանում ենք, որ համաշխարհային գլոբալ հարց է, որ կարողանան գնանք, ուղղակի, եթե ստեղից մարդիկ գնում են, ու Ռուսաստանից մարդիկ գալիս են, երկու շաբաթ հանգստանում են, գնում են, դա իրանց իրավունքն է, իրանց ցանկությունը հայրենիքում հանգստանալու, բայց եթե իրանք Ռուսաստանի քաղաքացություն ունեն, գալիս են, նենց է պատա, ես մկրտավայ դակավոր, մայիսի 26-ին վերջացել, ամուսինս ունի գիտնաշի տեքստը, մարդի 27-ին գնացել է, ես այդ հնարավորությունը չունեմ, ծախսում չեմ չի ստացվել, բայց են հանգամանքների բերումը պատենցել, հիմա խնդրում են, որ Ռուսաստանի արտգործ նախարարության հետ որոշակի համաձայնության գալ, չէ՞ որ մենք թշնամիներ չենք, Ռուսաստանի Հայաստանի երկար ժամանակ են խոսում, այս ընթացքում որևէ փայտակում յուրաքանչյուր պարոն Ավինյան ասել է, սահմանների հետ կապված, արտադին աշխատողների հետ կապված, ներմուտ գործողների հետ կապված լինելու նորից ոչ մի քննարկում չի եղավ, ոչ մի տեսակի, ես 4 տարեկան երեխան ինչ պատասխանի, որինա մորնա ես ինչ պատասխանի, իսկ այդ շրջանում փորձել եք ասել թե այլ է, որտեղ դուք հիմա փորձել եք դոսսսկոս գրանցել եք տեղեկան հասկացեք, որ յուրաքանչյուր երկիր իրականացել է իր քաղաքականությունը։
Առանձին դեպքերում, առանձին երկրների համար, առանձին երկրի համար, առանձին բաներ անել, առանձին բացառություններ անել, յուրաքանչյուր քաղաքի իր համար որոշում է, այդպես անել։ Պարոն նախարար, եթե արտակարգ դրությունը չերկարացնեն, կթողեն մեզ։ Իսկ եթե ինչ-որ մեկի մայրը, հայրը, ամուսինի երեխաները, քաղաքացիներ չէ, արտակարգ դրությունը դրա հետ որևէ կապ չունի։ Ռուսաստանի դեսպանը մեզ ասեց, եթե դուք արտակարգ դրության մեջ եք, մենք չենք կարող ընդունել ձեզ։ Ինչի հիմքերով արտակարգ դրությունը երկարացնում։ Երևի սխալ եք ասել։ Սխալ չենք հասկացել, մենք Կրասնի զոնայի մեջ ենք։ Հարցը շատ խորացված է։ Ցամաքային ճանապարհների առումով դուք որ Վրաստանի սահմանը քարտ։ Պարոն Մնացականյան, ես պահի դրությամբ։ Ոչ, չենք ասում, 81 հոգի Բագրատաշենում մնացել է արևի տակ 13 օր արդեն։ Որովհետև էլի նորից, որովհետև պայմաններ են դրվել, որտեղ իրենք ասել են, որ մենք անպայման միայն ու միայն մեր մեքենաներով պետք է գնանք։ Մյուս երկիրը հնարավորություն ունի մեքենաներով, որովհետև երկինն է որոշում, հասկացե՞ք։ Մենք չենք կարող ասել, որ մենք չենք միջամտում։ Հասկանում եք, համաձայն եք, որոնց մեքենաներով տանեն։ Հա, ներեցեք, ես կարող եմ մի հարց ասել, մեզ Հայաստանի քաղաքացիներին։ Հայաստանի քաղաքացիներին թույլ կտան ավտոբուսով գոնե Վլադիկավկազ անցկացնեն Հրաստանի սահմանը։ Հստակ չեմ, որ Ռուսաստան, եթե Ռուսաստանում ինչքան որ ես գիտեմ, ես էլի եմ ասում, հասկացեք, ինձ հիմա մանրամասն չեմ տիրապետում, ինչպես է մյուս երկիր իրականացնում է քաղաքացիությունը, բայց որքան հասկանում եմ, եթե Ռուսաստանում չունեն քաղաքացի բարեկամ, իրենք սահմանափակում են։ Եվ դա վերաբերվում է Հայաստանի ինքը յուրաքանչյուր ցանկացած այլ երկրի։ Պարոն նախարար, այդուհանդերձ Ռուսաստանի արտաքին աշխատողների հարցը ասես կքննարկվի, քիչեք քննարկի։ Ով այդ ամեն ինչից տեղեկություն ունի, ով օրենքը գիտի, մենք խնդրում ենք, նորմալ, ոչ թե ագրեսիա չկա, ոչ մի բան չկա, այս պահի հունիսի 30-ին։ Ես էլ պետք է այդ խմբին միացեմ, ինչի՞ս տվյալներով չեմ միացել։ Ասում եմ, հունիսի 30-ին հուսային ավտոկանից մարդիկ իրենց մեքենաներով գնացել են, այս պահի դրությամբ Բագրատաշենը։ Ռուսաստանի դեսպանատներից գնացել են, անունները, տվյալները, մարդկանց վերցրել են, տվյալները, ամեն ինչ վերցրել են, գրավոր համաձայնություն կա, չորեքշաբթի օրը հիմա արդեն ռոբերովը մարդիկ սպասում են, երբ են իրենց փողել, հունիսի 14-ին տրամադրվել է ավտոբուս, մարդիկ գնացել են։ Հիմա ունեն իրանք Ռուսաստանի քաղաքացի, ինչու մեկը բարեկամ է հայտնաբերել գնում է։ Ես ցույցում եմ, ինձ հնարավորություն տան, օգտագործել արտաքին գործերի նախարարությունը, թող ակտիվ աշխատի, դիվանագիտական կապերը թող աշխատեն, իմ երեխան հիվանդացել է, ես ցույցում եմ իմ երեխային հասնել։ Կես տարի է ես իմ ընտանիքից զրկված եմ։ Երեխան Ռուսաստանում է։ Երեխան Ռուսաստանում, անտեղ ացում։ Հիմա ես այդ երեխան, եթե վերևից երեխան, երեխան ձեր ամուսինը, ձեր երեխան Հայաստանի քաղաքացի։ Ամուսինը սպիտակի տեսա, ունի ծած չունի։ Բայց հանգամանքներ դա չստացվում։ Պարոն Մնացականյան, ներողություն եմ խնդրում, այս հարցը դուք նորով նարկեցիք, որ երրորդ տանիքի դեպքը դրեմ եք ապասապողին։ Դուք նորով նարկեցիք, որ այստեղ ընտանիքները կարող են վերամիավորվել, Հայաստանի քաղաքացիները, այդ դեպքում մոտ 1000-ն են իրենց նշած թիվը։ Հայաստանի կառավարությունը այդ աջակցությունը կարող է ցուցաբերել 1000 ընտանիքի ապրուստի միջոց աշխատանք, չէ՞ որ մարդիկ արդեն են Ոչ մի ձևի օգնություն չենք ստացել։